պետքերան դիսմի առողջ ուշը հզոր անհատականություն, որ հայ ժողովրդի ողբերությունը վերաիմաստավորեր, նոր աշխարի մեջ մտցներ, դարձներ նոր իրականություն։ Նրա օրը, նրա կյանքը տարիներ, տասնամյակներ շարունակ թունավորված է եղել։ Թունավորված է եղել, որտեղ ինքը բավական անհանգիստ բնավորություն էր, կարծես ինքը իր դեմ ճշտամիներ էր ստեղծում, անընդհատ իր պահվածքով, իր խոսքերով։ Դա բոլորը իրագրվածները, բոլորն են արգելված։ Չարենցին բանտարկեցին, որովհետև իր երկիրը, իր ժողովրդին շատ էր սիրում։ Մենակ մի մարդ, որին լքել է ամեն ինչ, լքել են ընկերները, լքել է պետությունը, լքել է կառավարությունը։ Չարենցին սպանեցին, չէ՞, որովհետև առանց Չարենցի իրենց համար ապրելը հեշտ կլիներ։ Լավ դղա էր, շատ անուշ խենթ էր։ Նայում ես բանաստեղծությունը, տեսնում ես Չարենցին աշխարհն է հետաքրքրել։ Ես է Չարենցը խարսը ծնվե, հիմա մենք գնում ենք խարսը։ Երիշե Չարենց, Արմինեն փոյեր։ Չարենցի ոգին Արարատի վրա է։ Չարենցը մեր ոգու Արարատն է։ 20-րդ տարի եւ մեր բոլոր ժամանակների մշակութային գրական բանաստեղծական Արարատն է։ Ես եմ հիմա մի փոյետ եւ իմ անունն է Չարենց։ Պիտի լինեմ դարեդար, պիտի լինեմ բարձր ու մեծ։